եթե իսկապես ճիշտ է ասում Նարեկ Կարապետյան, որ այդքան հայրենասեր է Սամվել Կարապետյանը, ոչինչ չի խանգարում, ինչպես ժամանակին Բագրատ Սրբազանին ոչինչ չէր խանգարում, այնպես էլ Սամվել Կարապետյանին ոչինչ չի խանգարում, այդ մնացած քաղաքացիություններից հրաժարվել։ Այնքան հայրենասեր է, բայց մի քիչ ավելի պրագմատիկ է, քան հայրենասեր, որ քաղաքացիությունից հրաժարվի հանուն հայրենիքի։ Ինձ թվում է, այդ հաշվարկները, այդ մանիպուլյացիայի հաշվարկները, որոնք իրենք դնում են այդ բաների տակ, խոսակցությունների տակ, Հայաստանի մարդիկ շատ լավ հասկանում են, որովհետև ի վերջո այդ համահայկական, համահայաստանյան կոնսենսուսը, քաղաքացիությունը և բարձրաստիճան պաշտոնները կապել իրար, չնայած ինքը ասում էր, որ մենք կանք օրենքը կփոխենք, կհարմարացնենք Սամվել Կարապետյանի քաղաքացիության բաներին, այդ բազմաքաղաքացիություններին, որպեսզի հանկարծ ինքը այդպիսի մեծ անձնազոհության չգնա, իր քաղաքացիությունից հրաժարվի, այլ կարողանա պահպանել իր բազմաթիվ քաղաքացիությունները և միևնույն ժամանակ լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ես վստահ եմ, որ սրա այս հայտարարության գնահատականը հունիսի 7-ին կստանան։